այսքան շատ հպարտ եմ, որ մեր իսկ երկրում բարձրանալու է մեր հայկական դրոշը։ Ինձ համար միևնույն էր արդեն ով կհաղթի։ Ճիշտ ասած, կիսաեզրափակիչը ավելի լարված է անցել, քան եզրափակիչը, քանի որ ես իմ ընկերոջ հետ էի կրակում եւ ինձ համար դա մեծ պատիվ էր։ Լարվածությունս մի քիչ ավելացավ, երբ որ սկսեցին հայերենով մեկնաբանել, եւ այդտեղից սկսեց իմ ադրենալինը շատ բարձրանալ, բայց ընդհանուր շատ ուրախ եմ եւ հպարտ։ Ամեն պարագայում դու, միևնույն է, ուզում ես դու բարձր լինես, բայց քանի որ Լիլիթ Մկրտչյանը շատ ուժեղ մարզիկ է, ես իրեն ճանաչում եմ արդեն 15 տարի է, ինձ համար կրկնակի ուրախություն էր, երբ ինքը հաղթեց, իմ հարազատ հողում, իմ հարազատ մարդու հետ, շատ հաճելի էր, չգիտեմ, խոսքեր չունեմ։ Ես հպարտ եմ, որ մասնակցում եմ պապիկիս երազած մրցաշարին, հպարտ եմ, որ մի մասն եմ կազմում եւ հպարտ եմ, որ Հայաստանի դրոշն է բարձրանալու։ Ճիշտ ասած, ամեն անգամ իր մասին խոսելուց հուզվում եմ։ Եվ չգիտեմ, հուսամ հաջորդ մրցաշարում կրկին կբարձրանա հայկական դրոշ։